Հարգելի գործընկերներ, Հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման օրվա առիթով վերջին երկու կամ երեք, երկու երևի տարիներին իմ ունեցած ելույթում ես անընդհատ այդ ուղերձը տվել եմ, որ շատ կարևոր է, որ մենք հակակոռուպցիոն կոմիտեի, այդ թվում քննչական կոմիտեի աշխատանքի վերաբերյալ ունենանք ելքի մասին որոշակի պատկերացումներ, որովհետև ինչ նկատի ունեմ, նկատի ունեմ, որ մեզ պետք են հստակ ցուցիչներ, այդ թվում արտահայտված կառավարությանը ներկայացվող հաղորդման մեջ, որովհետև գիտեք, որ օրենսդրությամբ թե քննչական կոմիտեն, թե հակակոռուպցիոն կոմիտեն տարեկան գործունեության արդյունքով հաղորդում է ներկայացնում կառավարությանը, եւ վերջին անգամ, որ այդ հաղորդումը ես ստացել եմ, նաեւ այդ հաղորդումը մակագրությամբ վերադարձրել եմ, խնդրելով լրացնել տվյալով, թե հակակոռուպցիոն կոմիտեի դատարան ուղարկված գործերի ծավալը ինչպիսին է եւ ինչ ծավալ է, որ ավարտվել է դատավճռով, օրինական ուժի մեջ մտած դատավճռով, ինչքանն են մեղադրական, ինչքանն են արդարացման, սա շատ կարևոր ցուցիչ է, որովհետև երբեմն այդ հաշվետվություններում ավանդաբար ասվում է, որ եւ քննչական կոմիտեում, եւ հակակոռուպցիոն կոմիտեում հարուցվել է այսքան քրեական գործ։ Քրեական գործի հարուցման մեջ ոչ մի տենց, համենայն դեպս ծավալի առումով ոչ մի դրամատիկ բան կարող է եւ չլինել։ Այսօր կարող է հարուցվել, վաղը կարող է կարճվել նույն հաջողությամբ կամ գնալ դատարան, ավարտվել արդարացմամբ։ Այսինքն մեզ պետք է արձանագրել քրեական գործերի հարուցման հետ ինչ է տեղի ունեցել։ Եւ ես զարմանքով եւ, եթե անկեղծ ասեմ, մի փոքր էլ զայրույթով արձանագրեցի, որ մեր մոտ կան քրեական գործեր, որ 2018 թվականից աղմուկ աղաղակով, մեծ բաներով, տենց լրատվական ուղեկցությամբ քրեական գործը հարուցվել է, հարուցվել է, հիմա մեկ էլ մի օր հիշում ենք, ասում ենք, այդ քրեական գործը, որ տենց լրատվականների առաջին էջերում էր, բա ինչ եղավ, եւ ստանում ենք մի կարճ տեղեկանք, նախաքննությունը շարունակվում է։ Սա, կներեք, անթույլատրելի է, որովհետեւ պետք է ի վերջո հանրությունը, կառավարությունը պատասխան ունենա։ Եւ էլի ուզում եմ ասել, որ ուզում եմ ընդգծել, որ կառավարությունը, պետական բյուջեն, այդ թվում ժողովուրդը հակակոռուպցիոն կոմիտեի վրա ահռելի եւ էական ներդրում է իրականացրել, եւ ուզում եմ հիշեցնել նաեւ, որ առաջին անգամ հակակոռուպցիոն կոմիտեի ձևավորման ընթացքում էր, երբ որ աշխատավարձերի այդպիսի բարձր մակարդակ սահմանվեց, այն ակնկալիքով, որ կառավարության քաղաքական կամքը հակակոռուպցիոն քաղաքականության եւ պայքարի առումով ինչ որ ավելի ինստիտուցիոնալ կարտահայտվի։ Բայց ցավով պիտի արձանագրեմ, դա կապված չի իհարկե միայն հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության հետ, այլ խոսել ենք, որ դատաիրավական համակարգում ունեցած մեր խնդիրների մասին, բայց մյուս կողմից հակակոռուպցիոն կոմիտեն ունի շատ կարևոր դերակատարում մեր պատմության մեջ, չէ, կներեք, նախկինում եղել է։ Այսօր, ըստ էության, հակակոռուպցիոն կոմիտեն նաև ունի օպերատիվ ստորաբաժանում, եւ մենք ակնկալում ենք, որ հակակոռուպցիոն պայքարը շատ ավելի էֆեկտիվ կլինի, եւ էլի եմ ասում, դա ընդհանրապես անթույլատրելի է, որ կարա լինի դեպք, որ քրեական գործ հարուցվի, դրվի դարակում ու մեկ էլ այդ քրեական գործի մասին հիշենք 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12 տարի հետո, ասենք, բա ինչ եղավ այդ գործը, եւ պարզվի, որ այդ գործի նախաքննությունը շարունակվում է, եւ սա, կարծում եմ, եւ պարոն Նահապետյան, ձեզ հետ էլ ենք քննարկել այդ հարցը, որ դա ուղղակի անընդունելի մոտեցում է, եւ կարծում եմ, քննչական կոմիտեի դեպքում էլ ցավոք նման իրադրություններ կամ դրան նմանվող իրադրություններ ունենք, եւ մենք պետք է բացառենք սա, եւ այստեղից նաեւ մեր աշխատանքի արդյունավետության ցուցիչների մասին պատկերացումները պետք է փոխենք եւ հաշվետվողականության ավելի տեսանելի բանաձևերով պետք է ներկայանանք հանրությանը։ Խնդրեմ հարգելի գործընկերներ, ինչ հարցեր, դիտարկումներ։ Եվ էլի ուզում եմ նաև հաջորդ թեմային էլ անդրադառնամ։ Այդ նույն տրամաբանությամբ իմիջիայլոց նախկինում խոսել ենք, այդ թվում կառավարության նիստերին տարբեր առիթներով, մենք օրինակ շատ հակված ենք, որ հակակոռուպցիոն շատ ուժեղ վերահսկողություն իրականացվի նաև կառավարության, պետական մարմինների ընթացիկ գործունեության հետ կապված, բայց երբեմն այս նույն իրադրությունը պատահում է, երբ մենք պետական գերատեսչություններից ստանում ենք այսպիսի ազդակներ, որ ըստ էության այդ քրեական գործերով ոչ մի բան տեղի չի ունենում, բայց դրանցով, օրինակ, նախագծերի իրականացումն է խոչընդոտվում։ Դե ես իրականում 1, 2, 3 ոչ մի ռեակցիա չեմ տալիս, որովհետև համարելով, որ դե եթե կա փաստ, պետք է գործ հարուցվի եւ քննվի, բայց հետո նույն իրավիճակը, երբ որ տեսնում ես այդ գործը մի տարի է քննվում, 2 տարի է քննվում, 3 տարի է քննվում, եւ այդ ընթացքում տեղի չի ունենում ի վերջո բան, ելք պետք է տեղի ունենա։ Այսինքն ինչքան կարելի է քրեական գործ հարուցել ու տենց քրեական գործը հարուցած մնա, ժամանակ առ ժամանակ ինչ որ մի ազդակ լինի, այսինքն ֆունդամենտալ պրոբլեմն է, որ համակարգը եւ մեխանիզմը պիտի հստակ աշխատի, հստակ տա պատասխաններ։ Կամ մեղավորներ, ուրեմն թող մեղավորների նկատմամբ համապատասխան ընթացակարգը ապահովվի, այսինքն գործը գնա դատարան եւ պսակվի մեղադրական դատավճռով, էս էլ է շատ կարեւոր, որովհետեւ գործը դատարան, էդ էլ է մեկ-մեկ ներկայացվում որպես արդյունք, որ գործը ուղարկվել է դատարան, բա դատարանում ինչ ա եղել, բա կարող է արդարացվել է մեղադրյալը, ամբաստանյալը, կարող է կարճվել է գործը, այսինքն ելք չի ունեցել։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք պետք է վերադառնանք։ Մենք խոսել ենք նաև գլխավոր դատախազի հետ էլ ենք խոսել այս թեմայով, որ մենք իհարկե այն կանխավարկածով չենք, որ ինքը վատ կանխավարկած է, որ եթե գործը գնաց դատարան, ուրեմն պետք է պարտադիր մեղադրական դատավճռով պսակվի, որովհետև այդպիսի ավանդույթներ էլ են եղել, որ եթե դատախազությունից գործը դուրս է եկել, վերջ, ուրեմն պետք է մեղադրական դատավճիռ լինի։ Բայց այդտեղ էլ մենք որոշակի, որովհետև կան գործեր, որոնք իրանք ամբողջ աշխարհում էլ տենց է, եզրային վիճակներ են կապված դատական պրոցեսում, այդ մրցակցության մեջ ում փաստարկները ավելի համոզիչ կդառնան դատարանի համար։ Այս ամեն ինչը պարզ է, բայց այդտեղ էլ նաև որոշակի բան պիտի ունենանք, տոկոս պիտի ունենանք մենք։ Եթե գնացել է, հետ է եկել, լավ, 1-2, պիտի հասկանանք ինչն է պատճառը։ Կարող է այնպես է, որ այո, դատարանում նոր ապացույցներ են ի հայտ եկել կամ մրցակցային այդ իրավիճակը բերել է օբյեկտիվորեն այդպիսի իրավիճակի, բայց եթե 1, 2, 3, 4 եւ դա կապվում է նույն քննիչի, նույն դատախազի, նույն պրոցեսի, նույն պրոցեդուրայի հետ, այդ արդեն լույս պետք է վառվի, որ ստեղ կարող է ինչ-որ բան այնպես չի։ Այնպես որ շատ կարևոր աշխատանք կա անելու ընդհանրապես դատաիրավական համակարգում եւ հակակոռուպցիոն կոմիտեում մասնավորապես։